Եկեք ողջունենք մեր Արցախի քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին եւ հույս հայտնենք, որ մնացած քաղաքական ուժերը եւս կմիանան այս պահանջին, որտեւ այս պահանջը հանուն Արցախի եւ հանուն Հայաստանի է։ Դուք տեսել եք, որ վերջին 1 ամսվա ընթացքում Սփյուռքի տարբեր գաղտօջախներում դիմադրության շարժման ինչպիսի օջախներ են ձևավորվել, բազմաթիվ գաղութներում ի պաշտպանության մեզ երթեր, ցույցեր, հարավակներ են տեղի ունեցել, այսինքն այս կարևոր փաստը Հայաստան, Սփյուռք, Արցախ եռամիասնությունը ամբողջությամբ վերականգնելու ենք։